Майреնի երկրորդ դասարան դաս 4։ Ընտեսնես լավ է թե վատ։ Ճուտիկը։ Կորնեյ Չուկովսկի։ Լինում է, չի լինում, մի պստիկ ճուտիկ։ Այ այսպիսի ճուտիկը, բայց նա կարծում էր, թե ինքը շատ մեծ է։ Երբ مادر էր գալիս Բաքու, փոխվում էր, գլուխը բարձրանում։ Այ այսպես։ Ճուտիկը մայրիկ ուներ։ Անունը՝ Մարիկ, Գիրուկ Միհավիկ։ Այ այսպեսի 마리կ Մարիկը ճուտիկին շատ էր սիրում։ Նրան կերակրում էր որթերով։ Մի անգամ Մարիկի վրա հարցակվեց sevuk pisikը, եւ նրան խշեց ինչպես լճի ապը։ Այս սա է sevuk pisikը։ Ճուտիկը մնաց ցանկապատի մոտ։ Հանկարծ նա տեսավ, թե ինչպես ակլորը վիզը ձգած փետուրները ցծած լայլայ քայլերով բարգացած մոտեցավ pisikին։ Pisikը վախեցած փախավ վարժություն 1. Կարթա եւ սովորույթ։ Ինչպիսի հարցին պատասխանող բառերը հատկանիշ ցույց տվող բառեր են։ Օրինակ՝ պստիկ, ճուտիկ, մեծ ճուտիկ, դեղին ճուտիկ, փքված ճուտիկ։ Այս բառակապակցություններում պստիկ, մեծ, դեղին, փքված բառերը ցույց են տալիս թե ինչպիսին է ճուտիկը։ Վարժություն 2. Գործողություն ցույց տվող բառերը դարձրու հատկանիշ ցույց տվող բառեր։ Բարակել, կարմրել, ճորանալ, կանաչել։ Օրինակը տրված է՝ դեղնել, դեղին։ Մենք կգրենք. բարակել՝ բարակ, կարմրել՝ կարմիր, ճորանալ՝ ճոր, կանաչել՝ կանաչ։ Ուղագրական բառերն են՝ word, անքամ։ Word բառում լսում ենք թ գրում ենք դ անգամ բարում լսում ենք ք գրում ենք ը վարժություն 3 նկարելուկներ սարդից հանում ենք սարը մնում է դն ծուկից հանում ենք, ենք ձուն մնում է կտառը լամպից հանում ենք ամը մնում է լն նկարելուկները գրիր բարերով եւ լույսի Բնագրից գտիր եւ գրիր թե ինչպիսին են ճուտիկը, հավիկը, փիսիկը։ Ակլորը թռավ ցանկապատի վրա։ Թևերը թափ տվեց, វិզը ձգեց։ Այ այսպես։ Եվ բարձր ձայնով կանչեց ծուղրուղու։ Հետո դե Սուդեննայից ու ասաց. Միթե ես քաչ չեմ, միթե լավը չեմ։ Այս բանը ճուտիկին շատ դուր եկավ։ Ինքն էլ វិզը ձգեց։ Այ այսպես։ Եվ ամբողջ ուժով ծլվլաց։ ជីជីជី։ Եսելեմ քաճ, եսելեմ լավը, բայց այդ հագից եւ ընկավ ջրափոսը։ Այ այսպես։ Գորտը տեսավ ճուտիկին ու ծիծաղեց։ Հարցեր։ Ո՞մ էր ուզում նմանվել ճուտիկը։ Կարողացավ։ Քո կարծիքով ինչու է ծիծաղում գորտը։ Գուշակիր, ինչպիսին կդառնա ճուտիկը երբ մեծանա։ Իսկ դու ինչպիսին ես ուզում դառնալ։ ヴァჟություն 1 դեղին կրկրան կաթնատու թթու կանաչ փետրավոր թևավոր լողորտ հատկանիշ ցույց տվող բարերը վերագրի ճուտիկին եւ գորտին ըստ գծապատկերի դեղին գումարած ճուտիկ հավասար է դեղին ճուտիկ կանաչ գումարած գորտ հավասար է կանաչ գորտ կրկրան գումարած գորտ հավասար է կրկրան գորտ կաթնատու Գտնատուն չենք կարող ոչ ճյուտիկին վերագրել, ոչ էլ գորտին։ Թթուն նույնպես չենք կարող վերագրել ոչ մեկին։ Կանաչ գումարած գորտ = կանաչ գորտ։ Փետราวոր գումարած ճյուտիկ = փետราวոր ճյուտիկ։ Թևավոր գումարած ճյուտիկ = թևավոր ճյուտիկ։ Լողորտ գումարած գորտ = լողորտ գորտ։ Որ բառերը դուրս մնացին դրանցով կազմիր այլ բառակապակցություններ Դուրս մնացին կատնատուն կգրենք կատնատու գումարած կով հավասար է կատնատու կով թթու գումարած շլոր հավասար է թթու շլոր Ուղագրական բառը ձգել լսում ենք ք գրում ենք գ Բարժություն 2 Լրացրու եւ տացիր նոր բառակապակցություններ Կլոր ապսե, կլոր լուսին, կլոր ընկույս, կլոր գնդակ։ Զրույց հերախոսով։ Զանգ տվեցի մի օր մերտուն, լսափողը վերցրեց կատուն։ Ինչ կա, պիսիկ, ինչ ես անում։ Մուկ եմ տեսել ես մարանում։ Այնտեղ պիտի այնքան մնամ, ինչև բռնեմ հանգստանամ։ Շատ լավ, պիսիկ, գործիդ գնա, շնիկնուր է թող մոտենա։ Շունը եկավ, հավ-հավ-հավ-հավ։ Ինչ կրշնիկ ինք ես հաճում։ Քո տիրոջը չես ճանաչում։ Մարդ կա բակում մի խանգարի, հաչեմ բրծնեմ, զանգահարիր։ Ես ինձ վրա խիստ բարկացած լսափողը դրեցի ցած։ Ինչեմ նրանց ես խանգարում։ Ով կա παραպ այս աշխարում։ Թե մարդ լինի, թե կենթանի, ամեն մեկը իր գործն ունի։ Հարցեր։ Հարցեր, ինչով է զբաղված փիսիկը։ Ինչ պատասխանեց շնիկը։ Քո կարծիքով կարելի է հերախոսով շատախոսել։ Ինչպե՞ս էս հասկանում, ով կա պարապ այս աշխարում ծողը։ Իսկ ո՞րն է քո աշխատանքը։ Վարժություն 1. Արակ, սրտաճմլիկ, բարձրաձայն, համաչապ, սիրալիր, հոնգուր-հոնգուր, դանդաղ, գլխապատար, ցածրաձայն, մաշված հատկանիշ ցույց տվող բառերը։ Վերագրիր գործողություն ցույց տվող վազել եւ լացել բարերին ըստ գծապատկերին արագ գումարած վազել հավասար է արագ վազել սրտաճմլիկ գումարած լացել հավասար է սրտաճմլիկ լացել բարձրաձայն գումարած լացել հավասար է բարձրաձայն լացել համաչափ գումարած վազել հավասար է համաչափ վազել սիրալիրը ոչ մեկի հետ չենք կարող օգտագործել Հոնգուր հոնգուր գումարած լացել հավասար է հոնգուր հոնգուր լացել։ Դանդաղ գումարած վազել հավասար է, է դանդաղ վազել։ Գլխապատար գումարած վազել հավասար է գլխապատար վազել։ Ցածրաձայն գումարած լացել հավասար է ցածրաձայն լացել։ Մաշվածը ոչ մեկի հետ չենք կարող օկտագործել։ Որ բարերը դուրս մնացին։ Դրանցով կազմիր այլ բարակապակցություններ։ Դուրս մնաց Սիրալիր եւ Մաշված բարերը։ Սիրալիր գումարած վերաբերվել հավասար է Սիրալիր վերաբերվել։ Մաշված գումարած հակոսթ հավասար է Մաշված հակոսթ։ Վարժություն 2։ Որիշում է զանգահարել տղան նկարում։ Դերային խաղով ներկայացրեք երկխոսությունը։ Որ մեկս կամաճի։ Երկու ոんկեր գնում են անապատով։ Մեկը շատ է цаրավում, ուժասպար ընկնում է ավազներին։ Մյուսը ջուր ունենում է, բայց չի տալիս ընկերոջը թողնում գնում է։ Մի քարավան է անցնում այդ կողմերով, տեսնում դղային, են ուշագնաց տղային, ջուր են տալիս։ Տղան ոդքի ոդ ոդ է կանգնում, գնում հասնում է ընկերոջը։ Ոչինչ չի ասում նրան։ Միանց շարունակում են ճանապարը։ Ջուրջ տվող ængերը հանկարծ սայթակում է։ Անգնում ու ոդկը կոտրում։ Մյուս ængերը շալակում են նրան ու հասնում խաղակ։ Դե մնաց բարով, ասում է նա. «Քանի դեռ ապրում ենք, դու քո ջրից խոսիր։ Ես իմ շալակելուց։» Տեսնենք ո՞րն է կամաչի։ Հարցեր. Ճիշտ վարվեց ջուր ունեցող ængերը։ Ինչու՞։ Ճիշտ վարվեց ջուր չունեցող ængերը։ Ինչու՞։ Դու ինչպե՞ս կվարվեիր։ Հո կարտիկով, որ ընկերը կամաչի։ Եթե հանդիպեիր ընկերներին, ի՞նչ կասեիր։ Վարժություն 1. Դու գիտես, որ цаրերն ունեն արմատներ եւ ճյուղեր։ Այ այսպես։ Իմացիր, որ բառերն էլ ունեն արմատներ եւ ճյուղեր։ Այ այսպես։ Մայր, մայրաբար, մայրենի, մայրական, մայրիկ, անմայր։ Ուղագրական բառը սայթակել։ Ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Բառացյուն 3։ Գտիր հայր արմատի ճuğերը եւ գրի՛ր տետրում։ Հայրաբար, հայրենի, հայրական, հայրիկ, անհայր։ Բառացյուն 4։ Կարթա եւ սովորի։ Արմատը բառի հիմնական իմաստն արտահայտող մասն է։ Իմքը։ Նրա վրա կառուցվում են այլ բառեր։ Օրինակ զանգ արմատից ունենք զանգել անզանգ զանգուլակ զանգակ բարերը վարժություն 5 իմացիր որ միայն արմատից կազմված բարերը պարզ բարեր են կապույտ տերևներ անին երկու կանաչ մատիտներ իսկ sonan ոչ մի հատ չուներ միոր sonan խնտրեց անին ոք կանաչ մատիտը դուր նկարներս ներկեմ Մայիկիս հարցնեմ, հետո պատասխանեց անին։ Մյուս օրը Սոնան հարցրեց. Մայիկը թույլ տվեց։ Մայիկը սթույլ տվեց, բայց ես վախենում եմ, որ դու մատիտը կոտրես։ Ես գույշ կլինեմ, - ասաց Սոնան։ Տես, հրատեծանին, չսրես, ամուրջ սեղմես եւ շատ էլ չներկես։ Ես միայն ծառերի տերևները պիտի ներկեմ եւ մեկ էլ կանաչ խոտը։ Դա շատ է, - հոնքերը գիտելով ասաց անին։ Սոնաննայեց նրան ու հերացավ առանց մատիտը վերցնելու։ Հարցեր. Սոնան ի՞նչ խնդրեց Անից։ Ինչո՞ւ։ Անին ինչպե՞ս վարվեց Սոնայի հետ։ Ինչո՞ւ Սոնան չվերցրեց մատիտը։ Բարжություն 1. Գրիր քեզ ցանոթ կանաչ առարկաների անուններ։ Դրանցով կազմիր բառակապակցություններ։ Օրինակ՝ եկեք գրենք. խնձոր, վարունգ, տետր գիրք, տերև, բարակապակցությունները կլինեն. կանաչ խնձոր, կանաչ վարունգ, կանաչ տերև, կանաչ տետր, կանաչ գիրք, վարժություն 2. կարթա եւ սովորի։ Բարերի մեջ արմատի վերջում կամ սկզբում կարող են լինել մասնիկներ, որոնք փոխում են բառի իմաստը։ Դրանք կոչվում են ածանցներ։ Օրինակ՝ տուն անտուն համ անհամ խմոր խմորելեն խոսել չխոսել գույն դժգույն տես չտես ուղագրական բառերն են զգույշ սեղմել զգույշ բառը գրում ենք ե-ով յ-տարով սեղմել բառը լսում ենք խ գրում ենք ղ վարժություն 3 վանկերի բաժանիր սրել, խմել, սնունդ, կտոր, նվեր, ըտանկ բարերան Ս, րել, խ, մել, ս, նունդ, կ, տոր, ն, վեր, վ, տանք։ Բոլոր բարերի մեջ չենք ողրանում գրել անտեսանելի ըն։ Վարժություն 4։ Իմացիր, որ ածանց ունեցող բառերը կոչվում են ածանցավոր բառեր։ Օրինակ ուրախ ուրախություն թագ թակավոր թագուհի գլուխ անգլուխ ընկեր ընկերական եւ այլն անին զարմացավ վազեց սոնայի հետեւից հա ինչ եղավ վերցրու հարկավոր չէ պատասխանեց սոնան դասի ժամանակ սուսչուհին հարցրեց սոնա ինչու են քո ծառերի տերևները կապույտ կանաչ մատիտ ճունեմ իսկ ինչու ընկերուհից չվերցիր Սոնան լռեց, իսկ Անին կարմրելով ասաց. Ես մատիտը տալիս էի, բայց նա չվերցրեց։ Սուսսջհին նայեց Անին և ասաց. Այնպես պետք է տա իր, որ նա վերցնի։ Հարցեր. Անին մատիտն ինչպես պետք է տա, որ Սոնան վերցնի։ Ստեղծիր երկխոսություն։ Դու ոգնում ես քո ընկերներին։ Ինչու է պատմվածքը կոչվում կապույտ տերևներ։ Դու ի՞նչ վերնագիր կդնայիր պատմվածքին։ Բարոյություն մեք Atmavatsk'a sovoretsnume. Aynpes piti oknes enkeroch'd, vor na chviravorvi. Vazhutyun yerkum. Gdete k' tevor armatits hen tsnvel hetevi al barerya. Thakavor, taguhi, thakavorakan, vosketag, thakavorel, antak, antakavor. Tsnvelen tag armatits. Arats. Lavanes, keskanes, vatanes, keskanes ուղագրական բառն է ուսուցչուհին ինչպես լսում ենք այնպես գրում ենք վարժություն 3 շարունակիր ձի ձիավոր թագ թագավոր գլխարկ գլխարկավոր դանակ դանակավոր փոչ փոչավոր պոզ պոզավոր վարժություն 4 գտիր հետևյալ բառերի արմատները ընկերուհի ընկեր մայրիկ մայրը ներկել ներկ վարժություն 3 բնագրից ընտրիր ուհի ացանցով վերչացող բարը դրածրու շարքը ընդգծիր արմատները ուսուսչուհի անկերուհի ուսուսչուհի բարի արմատը ուսցանել ուսում բառն է անկերուհի բարի արմատը ընկերն է բար կամոցի ընկերություն բարի դարերով کازմիր նոր բարեր ընկեր կեր թուր կուիդ դուք նույնպես փորձեք տեսնենք քանի բար կկարողanak կազմել ով է մեզանից գեղեցիկը լուսիկն ու սուսիկը երկվորիակներ էին եւ անչափ նման իրար այնքան նման որ երբ միասին նայում էին հայելու մեջ նույնիսկ իրենք էին իրենց շփոթում Արևանները երբեք չեն կարողանում նրանց տարբերել։ Սակայն Մայրիկը նրանց չէր շփոթում, թեև միատեսակ էր հացնում։ Մայրիկ, դու ես ինչպե՞ս չես շփոթում մի օր հարցրին քույրերը։ Ձեզանից մեկն ավելի գեղեցիկ է պատասխանեց Մայրը։ Իսկ թե ով կասեմ Երեկոյան։ Իսկ այժմ հարկավոր է ջրել ծաղիկները, մաքրել բակը, դասավորել խաղանկյունը։ Ոնչ սուսիկը խաղում էր ջրի հետ։ Լուսիկն արդեն ջրել էր ծաղիկները, մաքրել բակը, դասավորել խաղալիքները։ Հարցեր. Երկվորյակն աղջիկներն ինչ էին ուզում իմանալ մայրիկից։ Կոկարտիկով ինչով էին տարբերվում լուսիկն ու սուսիկը։ Важность 1. Խառնագիր. Բարի տարերը խառնվել են։ Վերականգնիր բառը. քույր, մայր, բակ, խաղ, ծաղիկ, մեք։ Շուտ ասելուկ՝ պատուհանի բաց փեղկը պետք է փակես, փակ փեղկը պետք է բացես։ Ուղագրական բառը՝ հայելին։ Ինչպես լսում Lat约, ենք, այնպես գրում ենք։ Բաժություն 2։ Որ բառերն են հակառակորդներ։ Այսինքն հակառակ իմաստն են արտահայտում։ Նման՝ տարբեր։ Տխրել, ուրախանալ, գեղեցիկ, տգեղ, մաքրել, կեղտոտել ważutyun 3. Nkareluknere grir barrerov yev lutsir. Butits hanats 8 havasar e b. Degtsits hanats deg havasar e z. Kochits hanats koch havasar e g. Yerekoyan entrikis heto yerexanere hartsrin. Asamayrik, ov e mezanits geghetsik'a. Mayrika naets aghchiknerin, naets u assats. Ես լավ չեմ հիշում։ Ո՞վ ջրես ցաղիկները։ Լուսիկը ասաց Սուսիկը։ Ո՞վ մաքրեց բակը։ Լուսիկը ասաց Սուսիկը։ Ո՞վ դասավորեց խաղալիքները։ Լուսիկը ասաց Սուսիկը։ Ուրեմն ո՞վ է Զեզանից ավելի գեղեցիկ։ Լուսիկը ասաց Սուսիկը եւ կարմրեց։ Նա հասկացավ, թե ինչու է Լուսիկն իրենից գեղեցիկ։ Հարցեր։ Մայրիկն իրոք չէր հիշում, թե ո՞վ է կատարել բոլոր գործերը։ Ինչու կարմրեց սուսիկը։ Դու ի՞նչ գործ ես կատարում տանը, Պատմիր։ Վարժություն 1։ Վան կախաղ։ Կազմիր այնպիսի բառեր, որոնց առաջին վանկերը լինեն հետևյալ բառերի վերջին վանկերը։ Կաթսա։ Շիլա, ղաթա, վկա հիմա ընცა զուրնա։ Զուրնա, նամակ, նանիկ, նազանգ եւ այլն։ Կաթսա կազմելու ենք սա վանկով սա փոր սալոր շիլա կազմելու ենք լավանկով լավանալ լավություն գաթա կազմելու ենք թավանկով թա փոր թավա տանախաման վկա կազմելու ենք կավանկով կապույտ կանաչ Կակավ Հիմա կազмельուենք մավանկով մածուն, մանանա, ընձա, կազмельուենք ծավանկով, ծաղիկ, ծարավ։ Իսկ զուռնաբառով արդեն կազמלենք։ Արած։ Աշխատանքը գեղեցկացնում է մարդուն։ Վարժություն 2։ Գտիր բարերի արմատները եւ գրիր տետրում։ Անչափ, չափ։ Մայրիկ, Մայրը Երեկոյան, Երեկո՝ խաղանկյուն, խախ եւ անկյուն, Արավոցյան, Արավոտ։ Բաժություն 3։ Ձեր այն խաղով ներկայացրեք բնագրի երկխոսությունը։ Բաժություն 4։ Հորին իր մի պատմություն նկարի շուրջ, համեմատիր բնագրի հետ։ Հարուստն ու հովիվը։ Ժողովրդական զրույց։ Լինում է, չլինում, մի հարուստ մարդ է լինում։ Ամեն ինչ ունենում է ու չի աշխատում։ Օրերից մի օր այդ հարուստը հիվանդանում է։ Ոչ մի բժիշկ չի կարողանում նրան բուժել։ Իսկ յուղի հովիվը հարուստ չէր, բայց շատ առողջ էր։ Հարուստը հarctնում է հովին։ Հովիվախբեր, ո՞ կերածնի ինչ է որ այդքան առողջ ես։ Ես ինչ ասես ուտում եմ, բայց ելի հիվանդ եմ։ Հովիվն ասում է. «Դու քո մի օրվա ուտելիքը վերցրու, գնանք սարերը»։ Ես սարերում կպատասխանեմ քո հարցին։ Հարուստը շատ ու շատ ուտելիք է վերցնում ու գնում են սարերը։ Նստում են հաց ուտելու, հովիվը կաթ է գցում, հացը բրթում մեջը եւ ուտում։ Հարուստն էլ իր բերաձից է ուտում։ Ուտելուց հետո հովիվը հարուստին ասում է. «Քո ուտելիքը դիր միտեղ, գնանք մի քիչ մանգանք»։ Հարցեր. Ինչ է ուզում իմանալ հարուստը Հովվից։ Ինչ է հարաճարկում Հովիվը հարուստին։ Քո կարծիքով Հովիվն ինչու միանգամից չի պատասխանում հարուստի հարցին։ Վարժություն 1։ Բնագրից կտիր 5 բառերը եւ գրիր տետրում։ Բառս բառերեն. հարուստ, մարդ, օր, բժիշկ, յուղ, հովիվ, հիվանդ ուտելիկ հաց կաթ վարժություն 2 նախադասությունները վերադասավորիր ըստ բնագրի լինում է չլինում մի հարուստ մարդ է լինում նստում են հաց ուտելու հարուստը հարցնում է հովին հովիվը կաթ է կտում հացը բրդում մեջը եւ ուտում ուղագրական բառերն են բրթել առողջ բրթել բառի մեջը լսում ենք թ գրում ենք դ Առողջ բառի մեջ լսում ենք չ գրում ենք ջ։ Важность 3. Շարունակիր։ Հարուստ, աղքատ, հիվանդ, առողջ։ Գրելու ենք հականիշները, այսինքն հակառակ իմաստ արտահայտող բառերը։ Վախկոտ, քաջ, տգեղ, գեղեցիկ, թույլ, ուժեղ։ Важность 4. Ինչպիսին է հարուստը, ինչպիսին է հովիվը։ Գեր Գեր հարուստ, առողջովիվ, ագա հարուստ, քչակեր հովիվ, շատակեր հարուստ, հիվանդ հարուստ, արագաշարշովիվ, աշխատասեր հովիվ, դանդաղաշարշ հարուստ, բարեկազմ հովիվ։ Հովիվն էլ կաթ է կտում, դնում սառնախյյուրի մոտ։ Գնում են 3-4 ժամ։ Սարերում ման են գալիս։ Այս հարուստի շունչը կտրվում է, չի կարողանում քայլել։ Իսկ հովիվն իրեն շատ լավ է զգում։ 4 ժամ հետո գալիս են աղբյուրի մոտ։ Տեսնում են Հովիկը, թե սեր է բռնել։ Սառը լավ մնացել։ Իսկ հարուստի ուտելիքը շոքից ծածվել փչացել է։ Հովիկն է ասում է. «Քո արծի պատասխանը քո կերածն է։ Քո կերածը քո մեջ կչանում է ու քեզ հիվանդացնում։ Քանի որ ուտելուց հետո դու չես աշխատում։ Աշխատանքն է մարդուն առողջ պահում։ Եթե չես ուզում հիվանդանալ, պիտի ճափավոր ուտես ու աշխատես»։ Հարցեր Հովիվը երբ պատասխանեց հարուստի հարցին, ինչու է հարուստը հիվանդանում։ Ինչ խորուրդ տվեց առողջ Հովիվը հիվանդ հարուստին։ Քո կարծիքով ուրիշ ինչ է պետք առողջ լինելու համար։ Վարժություն 1 Հայաստան գետը սկիզբ առնելով Սևանալճից հասնում է Երևան եւ հետո գնում thapiւմ Արաքս գետը։ Երևանը գտնվում է Արարատ, Արագած եւ Աջդահակ լեռների գրկում։ Ինչպես տեսնում ես, բնակավայրերի, լեռների, գետերի, լճերի անունները գրում ենք մեծատառով։ Ուղագրական բառը աղբյուրն է։ Լսում ենք՝ պ գրում ենք բ։ Վարժություն 2։ Գտի՛ր թե թվարկածներից ինչը չկա նկարում եւ նկարագրիր այդ мирքը։ Սալոր, ծիրան խնձոր, խաղող, տանձ, բալ։ Նկարված չէ ծիրանը։ Վարժություն 3. Ինչպիսին է խնձորը, ինչպիսին է ապակին։ Խնձորը կլոր է, խնձորը համեղ է, ապակին փշրվող է, ապակին ուանկյուն է։ Ապակին թափանցիկ է, խնձորը անուշահոտ է։ Արած աղքատը հացի կարոտ է, հարուստը ամեն բանի թութակը Հայրիկը մի թութակեր գնել։ Գիտես, ապպկեն, այս թրճունը խոսել գիտի, ասաց նա։ Բապկեն նուրախացավ եւ թութակի անունը խոսքան դրեց։ Նա խոսքանին սովորեցրեց արավոցյան ասել բարի լույս, Երեկոյան բարի գիշեր։ Մի օր է երկճաշում էին թութակը ճճած։ Լավ եմ անում, լավ եմ անում, քեզ ինչ։ Բոլորը զարմացան։ Հայրիկը նայեց ապպկենին։ Հայրիկը նայեց բապկենին, տատիկն էլ նայեց, քույրիկն էլ եղբայրն եղ, էլ։ Իսկ բապկենը գլուխը մեղավորիպես կախեց։ Ես պիտի դուրսանեմ այս անկարգ թութակին։ Զայրացած ասաց հայրիկը եւ մտեցավ խոսկանի վանդակին։ Բապկենը թռավ տեղից ու գրկեց վանդակը։ Խոսքանը լավն է, հայրիկ։ Համել, համել անկարգ չէ։ Ազնիվ խոսք, հայրիկ, լացակոմած ասաց բապկենը։ Հարցեր Ինչ նվեր ստացավ բապկենը եւ ինչ ու անունը դրեց խոսքան։ Դու թակնումից ես լսել ված խոսքերը։ Բապկենն ինչու մեղավորի պես գլուխը կախեց։ Եթե դու թութակ ունենայիր, ինչ անուն կդնեիր նրան եւ ինչ կսովորեցնեիր։ Բաժություն 1։ Պատասխանը հարցի մեջ։ Ինչ է ուտում թութակը, թուտ։ դութ, Փետուրներից ցցելով ինչ ասաց թութակը։ Տուր։ Անուշնիչ տվեց նրան։ Նուշ, դու իհք քան է սիրում փշատ, շատ։ Ուղագրական բառը եղբայր։ Լսում ենք ը գրում ենք բ։ Վարժություն 2։ Բարերը ն արտագրիր դետրում եւ ընդգծիր արմատները։ Որ բարերն են կազմված միայն արմատից։ Հիշիր, ինչ են կոչվում այդ բառերը։ Թութակ, թութ գլուխ։ Միայն մեկ արմատից է կազմված հայրիկ, հայր, մայրիկ, մայրը, եղբայր, եղբայր, երեկոյան, երեկո, անկարք, կարք։ Միայն մեկ արմատից կազմված բարերը կոչվում են པարզ բարեր։ Վարժություն 3։ Ինչով են նման եւ ինչով են տարբեր առարքաների զույգերը։ Իսկ բարերը՝ սեղանը եւ աթորը։ Սեղանը բարձր է, աթոռը ցածր է։ Գիրքը եւ տետրը, գիրքը հաստ է, տետրը բարակ է։ Գիրքը կարմիր է, տետրը կանաչ է եւ այլն։ Տղան ու մորջյունը։ Փոքրիկ մորջյուն, ճիր մորջյուն։ Ինչ ես վազում օռնիբոն, կաչ չես առնում մի վարքյան։ Դու որ ճուն ես հանգստյան։ Արտում ծորենն այսքան շատ, այգին լի դեղց ու փշատ։ Որքան կուզես գնակեր, ի՞նչ ես իրար խառնվել։ Խելոք տղա, լավ տղա, գնա անհոգ դու խաղա։ Չես հասկանում փոքր ես դեռ, արջեվում կա ծուրտ ձմեռ։ Տակորերը կգնան, այգում էլ բան չի մնա։ Այն ժամանակ որտեղից ես ուտելիք գտնեմ ինձ։ Ես իմ горծը լավ գիտեմ, իսկ դու հիշիր այսքանը։ Հիմա պիտի աշխատեմ, որ վայելեմ ձմռանը։ Հարցեր։ Փոքրիկ տղան, ի՞նչ հարցրեց մրջյունին եւ ի՞նչ առաջարկեց նրան։ Ինչու՞ մրջյունը հանգստյան օրчуներ։ Բնութագրիր նրան։ Վարժություն 1։ Հիշում ես։ Այբենարանում ատառը սովորելիս դու տան Այբենարանում ատառը սովորելիս դու ցանոթացել ես հետեւի ալբերին։ Գիտաձի, դեղատուն, արևածագիկ, սողոցածուկ։ Խանի արմատը այդ բառերից յուրաքանչյուրում այդ բառերից յուրաքանչյուրում կա երկու արմատ։ Ուղագրական բառերն են՝ մրջյուն, արչև։ Մրջյուն բառը, ինչպես լսում ենք, այնպես գրում ենք, արչև բառը լսում ենք, չ գրում ենք ջ։ Ինչ կլիներ, եթե մրջյունը չաշխատեր։ Վարժություն 2. Կարդա եւ սովորիր։ Երկու եւ ավելի արմատ ունեցող բարերը բարդ բարեր են։ Արած ամրանը պարկեսովերը, ձմրանը սատկեն կովերը։ Տեսնես լավ է թե bad, ամփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ։ է բաժնի, ու, խդ, Որն է այս բաժնի քեզ ամենից շատ դուր եկած դասանյութը։ Ինչու։ Հիմնավորիր կարճիկդ։ Որն է այս բաժնի քո ամենասիրելի հերոսը։ Ինչու։ Հիմնavorir քարտիկիդ բնութագրելով նրան ու նկարագրելով նրա արարքները։ Կարո՞ղ ես նկարել նրան։ Փորձիր։ Համեմատիր կապույտ տերևներ եւ որ մեկս կամաչի բնագրերը։ Քո քարտիկով, ովքեր են այս բաժնի՝ ամենաընկերասեր, ամենաաշխատասեր, ամենախելացի, ամենագեղեցիկ հերոսները։ Հիմնavorir քարտիկդ ըստ նրանց արարքների։ Հիշիր այս բաժնի առածները։ Դրանցից ո՞ր մեկը քեզ հատկապես դուր եկավ։ Ինչո՞ւ։ Այս բաժնի հերոսներին բաժանիր երկու խմբի։ Մի խմբում առանձնացրու քո կարծիքով լավ արարքներ կատարածերին, իսկ մյուս խմբում՝ վատ։ Հիշիր եւ գرير այնպիսի բարեր ու բարակապակցություններ, որոնցով դու կբնութագրես մարդկանց լավ արարքները ամեմատիր զրույց հեռախոսով եւ տղան ու մրջունը ստեղծագործությունները ի՞նչ ընթանուր բանկ ար նրանց մեջ ի՞նչ սովորեցիր նրանցից ի՞նչ նոր վերնագիր կդնեիր այս բաժնին խմբավորիր պարս ածանցավոր բարդ բառերը եւ սյունակներով գրիր տետրում անհոգ ածանցավոր մայր պարզ ճուտիկ ածանցավոր անկարկ, ածանցավոր, ջրափոս, բարձ, սար, պարզ, ուշուշուհի, ածանցավոր, խաղանկյուն, բարձ, հերրախոս, բարձ, օր, պարզ, հովիվ, պարզ, հացատուն, բարձ։ գտիր ընթանուր վերջը, բարերը գրիր տետրում։ սղոցաձուկ, գետաձուկ, օցաձուկ, գայլաձուկ։ Գտիր ընդհանուր սկիզբը, բարերը գرير տետրում։ Արևամուտ, արևածակ, արևաշող, արևածաղիկ։